Գիր։ Ամե բրիշկի հետ եմ խոսած։ Ու ինչ։ Սաղ տոշնիա, սաղ կանու։ Մենակ ու պատրաստ ես, ասես և հանիկ։ Ավիկ պատրաստ մտածելու ժամանակ չկա, պատրաստ եմ։ Դե վերջացա, որում է երկու օրից սկսում ենք ապր։ Բայց մինչև սկսել է, գնենք մի հատ Հակոբ են ստում։ Հետ Հակոբ են։ Հա։ Արժ չկա։ Անպայման գնենք, որովհետև Հակոբն ասում էր մաման ու պապան կօգնեն ինձ, բայց ինքը մամա, պապան մահացած են։ Իմ կարծիքով իրանց տան մեջ ինչ-որ նկար պետք է լինի, որ այնտեղ կամ քարտեզ, կամ նամակ, ինչ-որ մի բան պետք է լինի, որ Կոնգոյի հետ կապված, չգիտեմ, ավիկ պետք է Ապեր ճիշտն ասած Սավետանը, սիրտս մի քիչ կախ է սաղ այդ պատմությունների վրով, էլի, բայց հարց չկա, քո խաթր ախպերից, քո խաթր, դաժե տեղիքին ուղարկել եմ ընդ այդ Հակոբ են ստան մոտերքը։ Հարևաններին հարցրել են, ասում այդ Հակոբի տեղն вообще օրելով տուն չի գալ, ինչ-որ գիշերները գործի է բանում, Անի բառադի գետը։ հա, փողոցն է խախանդաղ, հանգիստ տանք, մտնենք մեր գործանոց դուս գանք օգնել։ Անպայման պետք է մտնենք, որովհետև տան մեջ դի նկարների հետ կապված ինչ-որ բան կա, ես չգիտեմ, ես իմ ձեռով պետք է սաղ անեմ։ Այդ նկարի մոմենտով էլ է, մտքովս անցել է, որ եթե տենց մանա ասե, ուրեմն նա պիտի ստուգենք նկարը։ Կարող ինչ-որ մի բան էլ մի հետո։ Ավիկ։ Հա։ Բա Եվան։ Ապեր կգնանք այս գործերը կանենք, կգանք խոսանք այդ թեմայի ողբերս։ Ավիկ ինչ խոսանք, երկու օրից ես ուրիշ դեմքով եմ, ավիկ։ Չտնամ Եվանին։ Արա, չես ջոկում, այսքան խոսում եմ չես հասկանում ողբերս։ Ապե ուզում ես հենց հիմա այնա Գագոյին ասեմ գնա բերի ախպերի Եվան։ Հենց հիմա ուզում ես բերի ախպերս։ Բայց դու ջոկում ես, որ խոսքի այդ աղջկան հետևում են ախպեր։ Առաջին այդ աղջկան կհետևեն, կգան մեր գլխին է կնստեն սա հարամ անելու գործին։ Ջոկում ես այդքան ախպերս։ Դու արխային ես ախպերս, սա քեզնից է կախված։ Դեմքդ փոխվել է, բայց նույն մարդն ես մնալու ապեր։ Այդ աղջիկը քեզ կա հասկանա ապեր, հավատա։ Քեզնից է կախված։ Կներեք ինձ, կներեք, բայց ինձ հետևում են, ու ես պարտավոր եմ ձեզ հետևել։ Աստվածտա, որ Եվան մինչև հիմա Աշոտի տեղը չի իմանա, որ այսօր կասկածելի ոչ մի բան չանի, չգիտեմ ինչի, բայց Աշոտի համար հանգիստ եմ։ Եթե այսքան բան արել է, ուրեմն գիտի ինչ է անում։ Եթե կարողանայի այնպես կանե, որ գոնե մի շրջան անին չերևար այս կողմերը, գոնե անի ինչը հետևեն, ու ընդհանրապես ավելի լավ կլիներ, որ այս պրոբլեմների համար մենակ ես պատասխան տայի, բայց դե գիտեն ինչ են անում, շատ լավ գիտեն թույլ տեղս, ու եթե հանգարց գնամ ու ասեմ, որ պատրաստ եմ ինքս կրել իմ արածների պատիժը, մեկը կստիպեմ, որ Աշոտին գտնեմ։ Հիմա ինձ ժամանակ է պետք։ Պետքա ցույց տամ, որ անում եմ իրանց ասածը, բայց ընթացքում որոշեմ անելիքս։ Ես երբեք չեմ վնասի ձեզանից ոչ մեկին, երբեք ոչ մեկին չեմ վնասի։
Էս է հորնումոր նկարը։ Հա։ Դրանք ինչ կաստ։ Դեն։ Դες սեղանի փոշին ուրա։ Դե հեչից մի շաբաթ մարդ չեղա, գիտես չէ։ Հավիք ես Հակոբը մի հատ տղա ուներ, շատ բառադիկ է դա դուրս եկավ։ Հանգա պրոբլեմի մեջ հալուցին, հանգա վանուցին։ Աստվածը Հակոբի ասածները ճիշտ է, լի։ Կողմս հետևին ոտիկը կանգնի, էլի։ Կներեք, բայց պիտի քանդեն։ Հա, բա ինչ կօգնեն, բա ինչ կանեն։ Բայց ոնց որ բան չկա։ Շն բան չկա։ Չէ, հաստատ ինչ։ Այնպես խի ասում, հորն ու մորս տես։ Կարող ուրիշ բան նկատի ունի։ Ինչ պիտի մենա։ Նկարները։ Ահա տան մեջ է ինչ-որ։ Ես իմ հələ մանար եմ։ Ավիկ ոնց որ չես հավատում, հա, որ ինչ-որ մի բան կարան գտնենք ստեից։ Ապա դե անհավանական է, էլի։ Մի քիչ հեքիաթային է այս պատմությունը թվում, էլի։ Չնայած ես չեմ բացառում, ամեն ինչ կարա լինի։ Բայց ես ինչ հասկացում եմ։ Ավիկ, հավատա չէր զառանցում, դեղի տակ չէր, ինքը հաստատ ինձ էր ասում, որ 100% մի բան հերն ու մերը պտի տան ինձ, բայց որ չկան նկարի Արժան, եկել ենք դե արի ման գանք մանրակրկիտ, որ հետո հարցականներ չմնան։ Վարդան, բարև, ես եմ, երկար խոսալ չեմ կարող։ Ինչ ա եղել Արման։ Իմ տված հասցեն քեզ ինչ-որ բանով օգնեց, հա, գնացիր, գտար այդ տունը։ Գտա, բայց ավելի խճճվեցի։ Արի հանդիպենք կպատմեմ, հա։ Չէ, չեմ կարող։ Կանես Վարդ, ուղղակի ուզում էի օգնած լինել։ Էլի սկսեցիր գաղտնիքներդ Արման։ Վարդան, ոչ մի բան չեմ սկսում։ Դու գիտես, որ ես չեմ կարող անտարբեր մնալ ձեզանից ինչ-որ մեկի հանդեպ։ Եթե ես գիտեմ, որ վտանգ է սպասում ձեզ, ես չեմ կարող հանգիստ նստել։ Նույնը կանեիր դու։ Ու ընդհանրապես մեզանից յուրաքանչյուրը պարտավոր է անտարբեր չլինել իրար նկատմամբ։ Հիմա ուշադիր լսի ինձ։ Ասա։ Ես գրեթե վստահ եմ, որ Եվան ոչ մի տեղեկություն չունի Աշոտի գտնվելու վայրի մասին։ Բայց եթե հանկարծ իմանա, չթողես, հա, որ գնա։ Ու ընդհանրապես թող շատ ուշադիր լինի իր քայլերի մեջ։ Վարդ չեմ ուզում, որ ինքն էլ խառնվի այս գործին։ Ուղղակի աշխատի կողքի լինես, հա։ Ես չեմ ուզում ինքս իրան ասեմ նրան մասին։ Ինչ Արման, ինչի չես ուզում բաց տեքստով ասել չեմ հասկանում։ Վարդ, Եվային հետևում են։ Նա իմ մտքով էլ էր անցնում հետ։ Ու եթե Անին շարունակի հաճախ գնալ Եվայից տուն, կսկսեն Անիին էլ հետևել։ Ուշադիր եղի, կողքներին եղի։ Անպայման, իսկ դու։ Ես ինչ գիտես, որ չեմ կարող։ Ասացի, որ խառն։ Լավ, Արման, ես հաստատ գիտեմ, որ Եվան չգիտի։ Չնայած եթե իմանա էլ հնարավոր չի լինի արգելել նրան, որ գնա։ Չէ, Վարդան, եթե դու իրան ամեն անգամ հիշեցնես, որ դա Աշոտի ապահովության համար վտանգավոր է, ինքը այդ ռիսկի չի դիմի։ Ես չեմ կարծում, որ ինքը Աշոտի ապահովությունը ռիսկի տակ կդնի։ Հիմա մենք իրավունք չունենք Աշոտի մասին մտածելու։ Ճիշտ է, Աստված գիտի ուր է ինչ անում։ Աշոտի համար հանգիստ եղի։ Ես վստահ եմ, որ Աշոտը գիտի ինչ է անում, հա։ Լավ, քեզ էլի կզանգեմ, Վարդ։ Հենց հնարավոր լինի անպայման Արման, կզանգեմ, ես Արման, գնում չէ, եմ։ սպասի Արման։